Տղայից հետո շատ, իհարկե շատ ցաներ ապրումների մեջ էինք, հետո որպեսզի կարողանանք ապրել նորից, որոշեցինք, որ նորից երեխա ունենանք ու փարքասու, վերջապես ստացվեց շատ դժվար անցել իհարկե։ 44-օրյա պատերազմում միակ որդուն կորցնելուց հետո Տիկին Աստղիկն ու նրա ամուսինը նոր կյանք պարգևելու որոշում էին կայացրել։ Առողջական ծանր խնդիրների և բազում այլ դժվարությունների միջով անցնելուց հետո երկար սպասված մանկան ճիչը Ղուզանյանների ապրելու նոր հույսն ու լույսն է դարձել։ Փոքրիկին Մխիթարենք դրել անունը, զգացողությունները դեռ չես կարա իհարկե այսպես բառերով չեմ կարա ասեմ, ենք քարան համբերությամբ էինք սպասում, ամենաշատը իմ աղջիկներ սպասում, շատ ամեն օր բաներ անում, երբ ա ծնվելու։ Մխիթարը ժամանակից փոքրին շուտ է ծնվել, բայց չնայած հղիության բարդ ընթացքին նորածնի հետ ամեն բան կարգին է, լիովին առողջ է։ Քաշը 2730 ա ծնվել, բոյը 47 սանտիմետր, իրա ժամանակից մի քիչ շուտ, մի երկու շաբաթ մոտավոր, ամսի 29-ին, հոկտեմբերի, ոյ, իրոն։ Կրծեր որդուն գրկած Տիկին Աստղիկը ասում է, կյանքը շարունակվում է, պետք է ապրել, պայքարել ու նոր կյանք տալ, մյուս որդեկորույս մայրերին էլ նույն խորհուրդն է տալիս։ Այդ ուրիշ զգացողությունը լրիվ են, որ երեխին արդեն ծնվում է, արդեն չգիտեմ, քումոտ արդեն հանուն իրա ուզում ես ինչ-որ մի բան, հանուն է երեխու, ապրես, իրա նպատակին հասցնես, խորհուրդ կտամ ուղղակի փորձեն, որ շատ դժվար է իհարկե, ես անցել եմ այդ ճանապարհը, ես գիտեմ ինչքան դժվար այս տարիքում արդեն, շատ դժվարություն է, բայց պետք է փորձեն, պետք է կարողանան ուղղակի ուժ գտնեն, պայքարեն, ուրիշ ձև չկա։ Դիմագծերով փոքրիկը նման է ավակ եղբորը Գևորգին, որը բազում երազանքներ անկատար թողեց և չխնայեց կյանքը հանուն հայրենիքի։ Գևորգը սակրավոր էր, հոկտեմբերի սկզբին Մեղրից տեղափոխվել էր Ջրական, մի շարք մարտական առաջադրանքներ կատարել և զոհվել Իշխանաձորում, թշնամու անօթաչուի հարվածից 17 զինակիցների հետ։ Ու չնայած կորստի ցավին, հայրը համոզված է, իր նորածին որդին էլ պետք է ավակի պես նույն արժեքներով դաստիարակվի։ Սիրել հայրենիքը, մեր հողն ու ջուրը, ուրիշ այդպես միայն, նույն ձևով, նույն ոգով կփորձենք դաստիարակել հայրենիքի համար, մեր երկրի համար, որպես արժանի քաղաքացի։ Նորածնի դուրս գրման պահն է, սպասված ակնթարթը բոլորի ու առաջին հերթին Ղուզանյանների համար, հուզմունքով ու բոլորի շուրթերից հնչող ամենակարևոր բարեմաղթանքով, թող որ փոքրիկ Մխիթարը խաղաղ երկնքի տակ մեծանա։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,